Շատերին թվում է, թե սեռական կյանքը տարիների ընթացքում աստիճանաբար մարում է։ Սակայն միշտ չէ, որ այդպես է, և մեր այսօրվա պատմությունը հենց դրա վառ ապացույցն է։ Լսենք և փորձենք օգտակար լինել մեր հերոսին։ Ես դիմում եմ մի խնդրով, որը վերաբերում է պապիկիս։ Լսում եմ ձեզ։ Նա 72 տարեկան է։ Մի քանի տարի առաջ մահացավ տատիկս և դրանից հետո ծնողներս մեկնել են արտասահման, ես պապիկիս հետ ապրում եմ մենակ։ Վերջերս նկատել եմ պապիկի մոտ խնդիրներ, կապված չշփվելու, անընդհատ իրեն հեռու պահելու ընկերներից, բակ չի իջնում, և անընդհատ ուշադիր լինելով և հասկացա, որ նա խնդիրներ ունի կապված սեռական բավարարման հետ։ Ինչպիսի խնդիրներ հատկապես։ Նրա մոտ անընդհատ առաջանում է ցանկություն կնոջ հետ լինելու, ու տարիքի հետ կապված դա ինձ անհանգստացնում է, որովհետև մինչ այդ ես չէի նկատել և հիմա նոր եմ սկսել նկատել դա։ Ինչպես են դա դրսևորվում։ Անընդհատ հեռուստատեսության ֆիլմեր նայելիս, ինչ-որ բաց տեսարաններից պապիկը ոգևորվում է եւ այլ։ Ու անհանգստացնում է դա ինձ, որովհետև այդ տարիքում ես գիտեմ, որ պետք է չանհանգստացնի դա։ Բայց այսպես անընդհատ անհանգստացնելով առաջարկեցի պապիկին գիշերային ակումբ, բայց նա կտրականապես հրաժարվեց։ Հետո որոշեցի առաջարկել նաև մարմնավաճառներից օգտվելու, բայց ասում եմ, որ ես ամբողջ կյանքում զզվել եմ դրանցից, չեմ կարող մոտենալ եւ այլն այսպես։ Ինչ լուծումներ եք փորձել առաջարկել այդ խնդրին և ինչ քայլեր եք ձեռնարկել։ Ես առաջարկում եմ պապիկին շփվել Բաքում գտնվող կանանց հետ, այսինքն շփման հետ մեկտեղ ես նրան առաջարկեցի նաև տանել գիշերային ակումբներ, նշեցի նաև մարմնավաճառների մոտ, որովհետև չեմ կարծում, որ ուրիշ բան կարող էի առաջարկել։ Իհարկե եղավ պահ, երբ ես նրան ասացի, որ ամուսնանա նորից, բայց նա ամաչումը ու դեմ է այդ ամեն ինչ։ Իհարկե խնդիրը այս դեպքում կրում է բավականին լուրջ բնույթ, քանի որ մենք պետք է առաջին հերթին պարզենք, թե արդյոք կան խնդիրներ կապված գլխուղեղի հետ, քանի որ ծերունական տարիքում սեռական ցանկության նման արտահայտությունը շատ դեպքերում իհարկե ունի անառողջ բնույթ։ Դրա համար առաջին հերթին իհարկե խորհուրդ կտամ, որ սկսեք հետազոտությունից։ Առաջին հերթին կատարել իհարկե բժշկական հետազոտություն, զննում, պարզելու, թե կա արդյոք խնդիր կապված գլխուղեղի հետ, թե ոչ։ Որպես կանոն, իհարկե 50-60 տարեկանից հետո սեռական ցանկությունը սկսում է աստիճանաբար նվազել, եթե այդ տարիքում այն որպես կանոն պահպանվել է և հակառակը նույնիսկ ավելի վառ է դրսևորվում, քան նախկինում, ուրեմն պետք է ավելի ուշադիր լինել։ Սա մի կողմից, մյուս կողմից հնարավոր է, որ ձեր պապիկի մոտ դեռևս պահպանվել է ֆիզիոլոգիական այն ակտիվությունը, որը եղել է նախկինում, և ի հաշիվ նրա լավ գենետիկ համակարգի և նույն ժամանակուց և նա ուշի-ուշով հետևում է իր առողջությանը, այդ տարիքում նա ունի դեռ սեռական նման պահանջ։ Մյուս կողմից էլ իհարկե դրան կարող է նպաստել այն հանգամանքը, որ երկար ժամանակ ինքը սեռական կյանքով չի ապրել, և դա էլ կարող է ի հավելումն վերոնշյալի գումարվել և ստեղծել նման պատկերը, որը այս դեպքում կարող է արդեն նորմալ դիտվել։ Սակայն ամենակարևոր քայլերից մեկը իհարկե պետք է սննդակարգից բացառել կծու, թթու սննդատեսակները, որոնք այս դեպքում ունեն գրգռող ազդեցություն, իհարկե շոկոլադի չափաբաժինը, սուրճի չափաբաժինը պետք է քչացնել, որոնք նույնպես խթանիչ ազդեցություն ունեն,
Եվ դրա այդ մեկտեղ իհարկե, ինչպես արդեն նշեցի, կատարել բժշկական հետազոտություն, որից հետո արդեն մենք կծանոթանանք հետազոտության արդյունքներին և արդեն կշարունակենք մեր հետագա քայլերը։ Ինչպես որ առաջին խորհուրդը փորձեք նրա հետ զրուցել, հասկանալի է նրա կաշկանդվածությունը, ամուսնության առաջարկը իհարկե նրա բոլորովին տեղին չէ, որովհետև այս տարիքում այդ հարցերը նրան չեն հետաքրքրում, նա փորձում է որքան հնարավոր է շուտ ձերբազատվել իրեն հուզող խնդրից։ Իսկ ինչպես նրան համոզեն բժշկի գնալ, եթե չի ցանկանում, եւ իրան ասում եմ ամբողջ կյանքում չեմ դիմելու բժշկի եւ չեմ դիմելու։ Այսպես ես գիտեմ իհարկե, որ առողջությունը վնաս է, սրտի վնաս է դա, բայց չի ցանկանում դիմել։ Դուք կարող եք պարզապես նրա հետ զրուցել, նշելով, որ խորհրդակցել եք մասնագետի հետ, փոխանցել մեր զրույցը, եւ իմ խորհուրդը իհարկե առանց ամաչելու, առանց կաշկանդվելու, դիմել մասնագետի օգնությանը, որովհետեւ այս դեպքում իսկապես պետք է անմիջական շփում լինի այցելուի հետ, որպեսզի պարզվեն մի շարք հանգամանքներ։ Ընդհանրապես միջնորդավորված հարցերը, խորհրդատվությունները իհարկե որոշ չափով օգտակար են, բայց նաև երբեմն վտանգավոր, որովհետև կարող են լինել նրբություններ, որոնք պետք է պարզել անմիջապես այցելուի հետ, վերհանել այն խնդիրները, որոնք կարող է այցելուն չասի բարեկամի կամ ընկերոջ պարագայում, բայց մասնագետի հետ զրուցելիս անպայման իհարկե դրանք քննարկվեն։ Հետևաբար իհարկե փորձեք նրան համոզել և ասեք, որ մասնագետը ինքն է խորհուրդ տվել հաջորդ անգամ դիմել հենց անմիջապես մասնագետին, քանի որ այս խնդիրը պետք է որքան հնարավոր է շուտ բարձրանալ հետագա բարդություններից խուսափելու համար։ Շնորհակալություն, կարծում եմ մյուս անգամ արդեն պապիկի հետ միասին կգանք ձեզ մոտ, իսկ սննդակարգի հարցում իրոք ես ավելի ուշադիր կլինեմ, որովհետև նա շատ է սիրում կծու, թթու, և կարելի ասել ինչ չարաշահում է դրանք, սուրճ շատ է խմում, ապխտացմիս, և ուշադիր կլինեմ, և պապիկը ավելի քիչ կօգտագործի դրանք։ Շատ բարի, ես համոզված եմ, որ առաջիկայում ես ձեզ արդեն կտեսնեմ ձեր պապիկի հետ միասին, և մենք կփորձենք որքան հնարավոր է շուտ նրան օգնել։ Հաջողություն։